Ազգային անվտանգության ծառայությունը վերաքննիչ դատարան է մտել ԲԴԽ նախագահի ցուցումով Գագիկ Ջահանգիրյանի արձագանքը հրահանգին։ Armlur.am-ին հասած տեղեկությունների համաձայն, Ազգային անվտանգության ծառայությունը Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարան է մտել անձամբ ԲԴԽ նախագահ Գագիկ Ջահանգիրյանի ցուցումով։ Ըստ մեր աղբյուրների, Ազգային անվտանգության ծառայությունը Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարան է մտել, ցանկանում են արգրավել քրեական գործերը դատավորներին մակագրող համակարգիչը։ Համակարգում վստահ են, որ նպատակը Սյունիքի համայնքապետերի վերաբերյալ վերաքննիչ բողոքների մակագրությունն առանց համակարգչի կազմակերպելն է։ Այդ կերպ վերջերս Վազգեն Ռշտունու փոխարեն վերաքննիչ քրեական դատարանի նախագահի պաշտոնում բարձրագույն դատական խորհրդի ԲԴԽ-ի կողմից ընտրված Տիգրան Սահակյանն այդ բողոքները կարող է մակագրել ցանկալի վերահսկելի դատավորների։ Դիմեցինք անձամբ ԲԴԽ նախագահ Գագիկ Ջահանգիրյանին, հետաքրքրվելով, որ արդեն դատարաններ Ազգային անվտանգության ծառայություն է ուղարկում այդ կերպ համակարգը բուրը պահելու համար, ի պատասխան Գագիկ Ջահանգիրյանը արձագանքեց. «Անհեթեթ տեղեկությունները մեկնաբանելու անհրաժեշտություն չեմ տեսնում»։ Ազգային անվտանգության ծառայությունը վերաքննիչ քրեական դատարան մտավ հուլիսի 20-ից Datalex տեղեկատվական պորտալում գրեթե չեն թարմացվում տեղեկությունները, թե այդ օրվա դրությամբ ինչ գործեր են մուտքագրվել դատարաններ։ Հուլիսի 20-ին միայն մի քանի քրեական գործ է մուտքագրվել համակարգ, իսկ մուտքագրված քաղաքացիական գործերը համարներ չունեն։ Վարչական գործերով ընդհանրապես մուտքագրված տվյալներ չկան։ Հետքի աղբյուրի փոխանցմամբ Ազգային անվտանգության ծառայությունում քրեական գործ է հարուցվել, որը վերաբերում է դատավորներին գործերի մակագրմանը։ Արգրավել են վերաքննիչ քրեական դատարանի մի քանի համակարգիչները, դա է պատճառը, որ Datalex տեղեկատվական պորտալում տեղեկատվությունը չի թարմացվում։ Աղբյուրի փոխանցմամբ Ազգային անվտանգության ծառայությունը այդ մասին այսօր հաղորդագրություն կտարածի։ Բարձրագույն դատական խորհրդից փորձեցինք պարզաբանումներ ստանալ, սակայն չմեկնաբանեցին մեր տեղեկությունը, հորդորելով բոլոր հարցերն ուղղել Ազգային անվտանգության ծառայությանը։ Վերջինիս լրատվական բաժնից ևս չհաջողվեց պարզաբանում ստանալ։ Միցուր Բերանկավեշնիկ լկտի հաչոցներ տալիս ժողովրդին, իրեն մտավորական համարող մի գինեկոլոգ ասում է, որ Լյովա Եղիազարյանի կոշտ գրառումը։ Միցուր Բերանկավեշնիկ լկտի հաչոցներ տալիս ժողովրդին, իրեն մտավորական անվանող մի գինեկոլոգ ասում էր, որ Լյովա Եղիազարյանն իր Facebook-ի անեջում գրել է. «Մի խզուզի ես գրում է, որ հատ-հատ պիտի բացահայտենք Նիկոլ Փաշինյանի կողմնակիցներին և ոչնչացնենք. Իրեն մտավորական կոչող մի գինեկոլոգ ասում է, որ դրանց գլուխը պետք է ջարդել. Մի ծուր բերան կավեշնիկ լկտի հաչոցներ տալիս ժողովրդին. Մի քաչալ անասուն ժեխ է կոչում ժողովրդին. Մի ջղաձիկ պատգամավոր արյուն է ուզում տեսնել. Սրանց զարամյալ առաջնորդը գազազած ամբոխով էր վախեցնում և ժողովրդին բոմժ անվանում. Չշարունակեմ 6-րդ պալատի հիվանդների զառանցանքը. Նրանք ժողովրդի հանդեպ հաղթական սիմֆոնիային նախատեսել, ստացան իրենց քաղաքական ռեքվիեմը»։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մինչ կառավարության նիստի օրակարգին անդրադառնալը, ուզում եմ ընդգծել, որ հուլիսի 17-ին հրապարակված որոշմամբ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական Դատան ուժի մեջ թողեց Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովի Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի 2021 թվականի հունիսի 20-ի արտահերտ ընտրությունների արդյունքներն ամփոփելու մասին թիվ 184-ա որոշումը։ Այսպիսով ևս մեկ անգամ արձանագրվեց, որ արտահերթ ընտրությունները Հայաստանում անցել են ժողովրդավարության չափանիշներին համապատասխան և ընտրությունների վերջնական արդյունքները արտահայտում են Հայաստանի Հանրապետության ժողովրդի կամքը։ Հիշեցնեմ, որ համաձայն միջազգային դիտորդական առաքելությունների գնահատականների արտահերթ խորհրդանական ընտրությունները եղել են մրցակցային, հիմնական իրավունքներն ու ազատությունները հարգվել են, ընտրությունները եղել են ազատ, կարոզարշավի իրականացման հնարավորությունները եղել են հավասար, ապահովվել է լուսաբանման հավասար սկզբունքը, ընտրությունները համապատասխանել են ժողովրդավարության սկզբունքներին։ Այսպիսով 8-րդ գումարյա ման Ազգային ժողովը կազված կլինի 107 պատգամավորներից և քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կունենա 71 մանդատ, Հայաստան դաշինքը 29 մանդատ, պատիվ ունեմ դաշինքը 7 մանդատ։
Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մեզ բոլորի շնորհավորում եմ ճգնաժամային պայմաններում ազատ եւ մրցակցային խորհրդարանական ընտրությունների անցկացման կապակցությամբ։ Շնորհավորում եմ Հայաստան Դաշինքին եւ պատիվ ունեմ Դաշինքին խորհրդարան անցնելու առիթով։ Ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ ընտրությունները դարձել են ներքաղաքական ճգնաժամի հաղթարման միջոց, միջդեռ նախկինում մենք սովոր ենք եղել ընտրությունների արդյունքներով ներքաղաքական ճգնաժամեր ունենալու պրակտիկային։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանը ընտրությունների արդյունքներով կայացված որոշման մեջ մի շարք կարևոր շեշտադրումներ է արել։ Դրանցից այս պահին ուզում եմ անդրադառնալ ատելության խոսքին վերաբերվող հատվածին։ Մեջբերում եմ Սահմանադրական դատարանի որոշումից։ Սահմանադրական դատարանը, հաշվի առնելով վարչապետի սահմանադրական կարգավիճակը եւ լիազորությունների ծավալը, Հայաստանի սահմանադրական ժողովրդավարության պայմաններում, ինչպես նաեւ քաղաքական մեծամասնության ունեցած ազդեցությունը հանրային իշխանության մարմինների համակարգում, ընդգծում է նրանց կողմից գործում միջոցներ ձեռնարկելու անհրաժեշտությունը հայաստանյան քաղաքական խոսքում ապելության, բռնության, վիրավորանքի եւ արժանապատվությունը նվաստացնելու կասկած հարուցող խոսքի եւ վարքագծի որևէ դրսեւորում, ներառյալ նաեւ նախընտրական քարոշչության ժամանակ հնչեցվող խոսքում բացառելու նպատակով։ Ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի կողմից իրականացվող նախընտրական քարոշչությունն ուղղված է ընտրողների վստահությունը ձեռք բերելուն, ամրապնդելուն։ Այս գործընթացում առանցքային դեր պետք է կատարի տնտեսական, սոցիալական, պաշտպանական եւ այլ բնագավառներում քաղաքական ուժերի ծրագրային դրույթների մասին ընտրողների իրազեկումը եւ այդ դրույթների առարկայական քննարկումը, չբացառելով նախընտրական քարոշչության ժամանակ սուր քննադատական խոսքը, որը սակայն չպետք է ուղեկցվի ատելության, բռնության, վիրավորանքի եւ արժանապատվությունը նվաստացնելու կասկած հարուցող խոսքով եւ վարքագծով։ Ընդ որում, նշված գործընթացի արդյունավետության ապահովման հարցում մեծ դեր ունեն ընտրություններին մասնակցող բոլոր քաղաքական ուժերը, մեջբերման ավարտ։ Բոլորիս ուշադրությունը հրավիրում եմ այն փաստին, որ տվյալ գնահատականը վերաբերվում է ոչ միայն նախընտրական քարոզարշավին, այլև ընդհանրապես քաղաքական խոսույթին ու վարքագծին։ Որպես խորհրդանական ընտրություններում հաղթած քաղաքացիական պայմանագիր կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող եւ ժողովրդի կողմից ընտրված վարչապետ, ուզում եմ ասել հետեւյալը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ազգային ժողովում եւ ազգային ժողովից դուրս տրամադրված է կառուցողական փոխադարձ հարգանքի վրա հիմնված աշխատանքի, հանուն մեր երկրի անվտանգության, բարեկեցության եւ զարգացման։ Մենք վճռական ենք ժողովրդի առաջ մեր ստանձնած պարտավորությունները լիարժեք կատարելու գործում եւ պատրաստ ենք համագործակցային ապելության խոսքից, բռնության խոսույթից, վիրավորանքից, արժանապատվությունը նվաստացնող բարապաշարից զերծ աշխատանքի, ինչպես խորհրդարանական, այնպես էլ արտախորհրդարանական ուժերի հետ։ Ինչպես գիտեք, արտախորհրդարանական ուժերի հետ համագործակցությունը ինստիտուցիոնալ տեսք է ստանում այսօրերին, իսկ խորհրդարանական ուժերի հետ հարաբերությունները ինստիտուցիոնալացված են Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ եւ